Այսօր ինչ որ ակտիվացել է ԲՀԿ ղեկավարը, ինչ որ անվտանգությունից, իրանից մեծ-մեծ բաներ ա խոսում, անվտանգությունից ա խոսում, սահմանից ա խոսում, տարածքային։ Ես հստակ ուզում եմ ասեմ, որ դուք այդ բոլոր ընտանիքները, այդ պատերազմի եռագլուխ կուսակցությունը, ներառյալ Ծառուկյան, մյուս, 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 դուք սահմանին մի կրակոց չեք արել, բայց դուք տասնյակ կրակոցներ եք արել Աբովյանում, Առինջում, Երևանում, հանրապետության տարբեր բնակավայրերում։ Եվ հիմա, եւ հիմա, եւ հիմա քո ընտանիքի անդամը փախած է, որովհետեւ ինքը պիտի դատվի Հայաստանի Հանրապետության մեջ կրակելու համար։ Ես ձեր բոլոր կրակող ձեռքերը կտրել եմ եւ մինչեւ վերջ կտրելու եմ, իմացեք։ Դու եւ քո փախուստի մեջ գտնվող զավակն եք եւ Կալուգացին ու այն մեկը, իրենք են սպառնալիք անվտանգությանը Հայաստանի Հանրապետության, եւ մենք այդ սպառնալիքը շատ արագ կչեզոքացնենք, շատ արագ կչեզոքացնենք։ Դա տեղի կունենա ձեր աչքի առաջ եւ ձեր մասնակցությամբ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ։ Մենք 8 տարի պայքարում ենք պատերազմի եռագլուխ կուսակցության, եռագլուխ մաֆիայի եւ հիմա, ինչպես հասկացանք, եռագլուխ լրտեսական ցանցի դեմ։ Եւ ահա նրանք ապրում են իրենց մաֆիոզ կյանքի վերջին շաբաթները եւ վերջին օրերը։ Մենք Հայաստանի ժողովրդի հետ եռագլուխ մաֆիային ծնկի ենք բերելու Հայաստանի Հանրապետությունում, ծնկի ենք բերելու Հայաստանի Հանրապետությունում։